Shnora kaleng, shnora kaleng. Halleluja. Եկեք եւս մեկ անգամ ձեռքները բարձրացնենք, բայց գիտեք ինչ ենք իմանելու իրար այդ միասին, եկեք մեր իրավիճակների վրա բարձրացնենք Հիսուսի անունը, նրան վեր ամեն անուններից. Գիտեք, ես հիմա ստեզ զգում եմ, որ Աստծո գահից գետա հորդում, որը բժշկություն ունի իրա ներսում, որ ազատագրություն ունի, որ փոփոխություն բերող զորություն ունի. Քո ներքն աշխարը չպետք անցյալի գերի լինի, դու ներկայի մեջ ես, քո անցյալի ազդեցության տակ մի մնա, դու ներկայի մեջ, թույլ տուր, որ տիրոջ զորությունը քեզ ազատագրի. Գիտեք ինչն է ամենալավ բանը, որ քո անցյալը անցյալ է, բայց դու հիմա ներկայում ես. Գիտեք, եսի շատ զորավոր է, որ դու քո անցյալի գերին չլնես, այլ դու քո ներկայի զորությունը ճաշակես, թույլ մի տուր, որ սատանան կողոպտի քեզ, թույլ մի տուր, որ սատանան քեզ պահի հետ. Դու այսօր կյանք պետք է վերցնես քեզ համար, Հիսուսի անունով, քո անցյալի մեջ ման մի արի, քո անցյալի մեջ մի բնակվի, հենց հիմա Հիսուսի զորությունը արձակվում, որ կոտրի ամեն լուծը, որ քեզ հետ է պահում տիրոջ իրականությունից, հենց հիմա կյանք է հորդում, խնդրում եմ բարձրացրա քո ձեռքերը, հենց հիմա ուղղակի Հիսուսին ենք նայում, Հիսուսին ենք նայում, հենց հիմա փակի քո աչքերը, ասա Հիսուս, ես ընդունում եմ քո զորությունը, ու ներողություն եմ խնդրում, որ ես թույլ եմ տվել, որ անցյալը կողոպտի ինձ, որ ես ներկայի մեջ կռիվ եմ տալիս, ոչ թե քո օգնությունն եմ ընդունում, որովհետև անցյալը այդպես է, նա մտել է իմ ներկայի մեջ, ես ներողություն եմ խնդրում, հենց հիմա ընդունում եմ քո զորությունը, հենց հիմա ընդունում եմ քո կյանքը, հենց հիմա, հենց հիմա, հենց հիմա, ասա ինձ այդ միասին, վեր ես ամենից, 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 Հիսուս, Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Հիսուս, Եկեք ինչպես հիմ երգենք, Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Հիսուս. Այո, Տեր. Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Հիսուս. Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Հիսուս. Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Վեր ես ամենից, Հիսուս. Այո, Տեր, դու վեր ես ամենից. Թող ամեն մի ծունկ, ամեն մի անուն, որ իրականում դիվական, մեզ կողոպտելա կամ կողոպտումա կամ ներկայ է հենց հիմա մենք հրամայում ենք, որ խոնարհվի քո անվան առջև և դուրս գնա մեր սրտերից, դուրս գնա մեր կյանքերից, դուրս գնա ամեն մեկ ընտանիքից, Հիսուսի զորավոր անունով, դու հիվանդության հոգի, դու կողոպուտի ոգի, ես արգելում եմ քեզ և հրամայում եմ, որ հեռանաս յուրաքանչյուրի կյանքից, Հիսուսի զորավոր անունով. Հիսուս, շնորհակալություն, շնորհակալություն, որ քո անունը վեր ամեն անուններից, որ քո անունը վեր ամեն հանգամանքներից, որ քո անունը վեր ամեն ցավերից ու տանջանքներից, շնորհակալություն, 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 հալելույա, եկեք բարձր ծափարենք մեր տիրոջը, Հիսուս այստեղ ներկա է, ամեն, Հիսուս այստեղ ներկա է, հալելույա, որտեղ տիրոջ հոգինը, Տերը, այնտեղ ազատություն կա։ Գիտեք, ես ուզում եմ, որ դուք իմանաք մի հատ կարևոր ճշմարտություն։ Աստծո խոսքը ասում է, որտեղ տիրոջ հոգին Տեր է, որտեղ տիրոջ հոգին Տեր է, լսեք ուշադիր, այնտեղ ազատություն։ Որտեղ տիրոջ հոգուն խոնարհվում են, հնազանդվում են, որտեղ տիրոջ հոգուն տեղ են տալիս,
այնտեղ ազատություն գալիս։ Մեր կյանքում ազատությունը գալիս է, երբ որ մենք Տիրոջ Հոգուն, ինչպես Տեր ընդունում ենք մեր կյանքների մեջ, ամեն։ Ինչու՞, որովհետև նա Սուրբ Հոգին է, նա Տեր է, նա Տիրոջ Հոգին է, որ եկել է մեր կյանքների մեջ։ Աստծո խոսքը մեզի սովորացնում է, որ Սուրբ Հոգու հետ պետք է մենք շատ ուժեղ մտերմություն ունենանք, ու ես այսօր խոսալ եմ Սուրբ Հոգու հետ մտերմության մասին, ու ամենահետաքրքիր բանից մեկը, որ իրար հետ մենք այսօր կնայենք, գիտեք էդի որնա, որ դուք երկու կողմ պետք է իմանաք Սուրբ Հոգու մասին։ Երկու կողմ պետք է իմանաք։ Ինքը շատ կողմեր ունի, բայց այս երկու կողմը եթե դուք յուրացնեք, հավատացեք, որ շատ բան կհաջողվի իմ ու քո կյանքում։ Մենք շատ անգամ գիտենք Սուրբ Հոգու հետ, բայց հաճախակ իր այդ շփում չենք զարգացնում, որովհետև ինքը ռեալ անձ է, ու այդ անձի հետ պետք է խոսել, այդ անձի հետ պետք է նստել, այդ անձի հետ պետք է հաշվի նստել։ Գիտեք, Սուրբ Հոգին երկնքից եկել է, որպեսզի մեզ օգնի մեր ընթացքի մեջ քրիստոնյական, որ մենք նմանվենք Հիսուսին, ոչ թե մենք մեր ձևի մեջ մնանք, ոչ թե մենք մեր ձևով մնանք, այլ նրան նմանվենք։ Ինչ է էսի կարևոր, որովհետև գիտեք, Տիրոջ Հոգու գլխավոր աշխատանքներից մեկը այն է, որ Քրիստոսը ձևավորվի քո ներսում, եւ դու ձևավորվես Քրիստոսի ներսում, որ այս իրականության մեջ դու բարձրանաս, որ քո ինքնությունը ընկալես, որ դու Աստծո որդի ես, Աստծուց ծնված ես, իսկ եթե Աստծո որդի ես ու Աստծուց ծնված ես, բայց երկնքի արտացոլանքը չերևա քո միջոցով, այդքան էլ լավ չի։ Ու Սուրբ Հոգին ստեղ եկել է, որ մեզի շատ-շատ մեծ օգնություն անի։ Մենք այսօր իրար հետ կխոսենք երկու կողմերի մասին, որ Սուրբ Հոգին, երբ որ Հիսուսը նրա մասին խոսում է եւ ընդհանրապես որ իրա մասին ներկայացվում է, յուրահատուկ ձևով ներկայացնում առաջինը, որ նա մեր ներսից մեզի ձևավորում է, օգնում է, որ մենք նմանվենք Քրիստոսին, որ մեր բնավորության գերինչը դառնանք բացասական առումներով, այլ մենք սովորենք Քրիստոսի իրականության վրա կենտրոնացած փոփոխություն վերապրենք, եւ Քրիստոսի պատկերը մեր սրտերի մեջ ունենալով մենք նորոգվենք, ձևավորվենք, բարձրանանք, որ մարդիկ քո հետ հանդիպելու ոչ թե հանդիպենք Կարենին, այլ հանդիպեն Հիսուսին։ Մենք ինքան ենք հետաքրքրված մեր իմիջով, ինքան ենք հետաքրքրված, որ մարդիկ ճանաչեն ոմն Կարենին, բայց այդքան հետաքրքրված չենք, որ մարդիկ ճանաչեն Հիսուսին իմիջով։ Սա շատ-շատ կարևոր է, ու Սուրբ Հոգին նրա համար չի, որ քո անձը բարձրացնի։ Հավատացեք, Սուրբ Հոգին երբեք չի եկել քո անձը բարձրացնելու համար, ու Սուրբ Հոգին կենտրոնացած էլ չի, որ քո համար լավ լինի։ Սուրբ Հոգին կենտրոնացած է, որ Հիսուսը քո մեջ բարձրանա, որ դու իրականում իր քաղցրությունը տեսնես, որ այն, ինչ որ Աստված ունի քո համար, այդ իրականություն դառնա։ Հիսուս չի եկել, որ քո ծրագրերը իրականացնի։ Սիրելին, ես ուզում եմ, որ դուք իմանաք, այսի շատ-շատ կարևոր է սրան ուշադրություն դարձնենք։ Մեծամասն մենք ընկնում ենք ուղակի մեջ։ Շատ քրիստոնյաներ, գիտեք, ինչ հարցում են սխալվում, որ իրանք մտածում են, թե Սուրբ Հոգին եկել է իրանց սեփական ծրագրերը իրականացնելու։ Սա ամենամեծ սխալներից մեկն է, որ քրիստոնյաները թույլ են տալի։ Սուրբ Հոգին երկրի վրա քո նպատակները իրականացնելու համար չի։ Սուրբ Հոգին երկրի վրա մենակ մի նպատակ ունի, որ Հիսուսի նպատակը քո համար իրականություն դարձնի։ Իսկ դա շատ-շատ կարևոր է, որ դու հանկարծ չեղվես ու չընկնես այն ծուղակի մեջ, որ շատ քրիստոնյաներ ընկնում են, հիասթափում են, մտածում են, թե Աստված պետք է իրանց ծրագրերը, իրանց երազանքները ու նպատակները կատարի իրան նպատակներից դուրս, դա չի լինելու։ Մենք ստեղ ենք տանջվում կամ ստեղ ենք վնասում, երբ որ մենք այս սկզբունքը չհասկանանք։ Երբ որ Տիրոջ Հոգին գալիս է մեր վրա, նա երկու կողմ ունի։ Մեկ, քո ներքնաշխարհն է, որ քեզ օգնի Տիրոջը ճանաչես, Հիսուսին վրա սիրահարված ես, Հիսուսի իրականությունը բացահայտես, եւ երկրորդ կողմը, երբ որ դու իր համար պետքա գործ անես, ինչ որ մեկին օգնես, ինչ որ մեկին բժշկես, ինչ որ մեկին հասնես, ինչ որ մեկին ավետարանես։ Հասկանում եք, երկու կողմ կա։ Եթե դուք առաջի կողմը բաց թողեք, մենակ կենտրոնանաք ես մյուս կողմը, դուք ամենամեծ զախորթությունն եք ունենալու։ Ես չէի ուզենա, որ մեզանից յուրաքանչյուրը շատ բաներ անենք Աստծո հետ առանց Աստծո։ Աստծո համար բաներ անենք, բայց առանց Աստծո։ Գիտեք, երբ են մարդիկ հիասթափում, մարդիկ հիասթափում են, երբ որ Աստծո համար շատ բան են անում, բայց առանց Աստծո են անում։ Գիտեք, դա ինչա նշանակում, որ եթե դու Աստծո հաղորդակցությունը ավելի բարձր չդնես քո արած գործից, դու տակ ես տալու, վնասվելու ես։ Հիսուսը երբեք ձևի համար իր ծառայությունը երբեք իր հոր հետ հարաբերությունս բարձր չի դրել։ Ու ես ինքան կարևոր է, որ Տեր Սուրբ Հոգին օգնում էր իրան, որ ինքը այս բանի մեջ երբեք չձախողվի։ Ինչը, որովհետև նա աղբյուրը երբեք չէր լցնում, նա աղբյուրից օգտվում էր, ու Սուրբ Հոգին ինչպես աղբյուր է մեր մեջ։ Դրա մասին Հիսուս ասում է, որ օրերից մի օր, երբ որ Սուրբ Հոգին կգա ձեր վրա, ձեր ներսից կյանքի գետեր են բխելու։
կյանքի գետեր են բխելու ձեզանից։ Այդ նշանակում է, որ Աստված հետաքրքրված չի, որ աղբյուր լինի մեկ ուրիշ տեղում, ինքը հետաքրքրված հենց քո ներսում ինքը աղբյուր դառնա։ Ու դրա համար է եկեք քո ներսում։ Մտածեք սրա մասին, սա կարևոր միտք է, որի շուրջը դու պետք է մտածես։ Դու չես աղբյուրը, քո մեջ եղած Հիսուսն աղբյուրը։ Ու դու այդ մեկի հետ պետք է համագործակցես։ Ու երբ որ դրա հետ համագործակցում ենք, մենք տեսնում ենք հետաքրքիր բաներ ա տեղ ունենում։ Մի պատմություն այսօր առավոտը ասես կարդում էի 5 տական Սամուելի մասին, երբ որ Սամուելը ուղակի բան եղավ, փոքր վաղվանից տրվեց տաճարում, ինչպես ծառայություն անող մարդ, ինքը փոքր տարիքից կարելի ասել 5 տարի կաներ, երբ որ ընծայվեց տիրոջը, որովհետև իր մաման Աննան երեխա չէր կարողանում ունենալ, դուք պատմություն գիտեք, ճիշտ է։ Ու այդ անձնավորություն ուղ տարեց տիրոջ հետ, ասեց, եթե ես երեխա ունենամ, ես քեզ եմ նվիրելու։ Ու պատկերացեք, երեխեն ունենում է 5 տարի պահում է ու հետո բերում է ընծայում է քահանային խոստացված ձևով։ Ու երբ որ ինքը ընծայում է երեխին, ասում է մի զարմանալի օրհնություն է երկում, որը նկարագրված է հենց երկրորդ գլխում։ Նա օրհնություն է երկում Աստծուն, ու Աստծո մասին ինձ բաներ է երկում, ասում ես, Աստված ջան, այս մարդուն այսքան հասկացողություն որտեղից։ Ճանաչողություն էր դա։ Ու գիտեք, երբ որ այդ երեխան արդեն Աստծո տաճարում էր, զարմանալի բան է իր հետ տեղի ունենում։ Ինքը գտնվում է մի հատ այնս մթնոլորտում, որ քահանայի գլխավոր քահանայի տղերքը, որոնք նույնպես քահանաներ էին, նրանք անշնորհքություն էին անում տաճարի մեջ։ Խմբակային կանանց հետ քնում էին տաճարի մեջ։ Ու այդ քյորփա երեխեն, ինքը ծայված է տիրոջը։ Ու գրված է հենց երրորդ գլխում, որ ինքը գիտեք որտեղ էր քնում, ինքը քնում էր Աստծո տաճարում հենց տապանակի կողը։ Քնում էր խորանում տապանակի կողը։ Ու այդ ամենը ապահով տեղն էր իր համար, որ ոչ մի պղծություն իրան չկպներ, որ ոչ մի կեղտոտ բան իրան չկպներ։ Ես այս պատմությունն էի կարդում, ասում է, այս ինչ է նշանակում, եթե մենք Սուրբ Հոգու հետ մոտիկ լինենք, այսինքն Աստծո ձայնին, Աստծո հետ մոտիկ լինենք, մեզի ոչ մի պղծություն չի կպնելու։ Հասկանում եք, հիմա Սուրբ Հոգին եկել է քո ներսը, հավատացեք սրան, որ Սուրբ Հոգին հիմա քո ներսում է, Սուրբ Հոգին բնակվում է իմ ու քո ներսում, ու մենք պետք է իմանանք, ինչ պետք է իրան թույլ տանք մեր մեջ անելու, որտեղ եթե ինքը քո ներսում է, բայց դու իրան անդադ բրդես, անդադ մերժես, անդադ իրան անարգես, իմաստը ո՞րն է, կյանքը չի փոխվելու։ Հիմա մի հատ բան ասեմ քեզ, եթե Աստված եկել է քեզ օգնելու համար, իրան պետք է մերժես, ո՞վ է ուզում իր կյանքը փոխվի ռեալ։ Մի մերժի Սուրբ Հոգուն։ Էսի շատ-շատ կարևոր է, որտեվ Սուրբ Հոգին եկել է քեզ օգնի, որտեվ դու քեզանով չես կարա փոխվես, ես էլ ինձանով չեմ կարա փոխվե։ Ուստեղ ամբողջ գաղտնիքը գալիս է սրա մեջ։ Եկեք հիմա իրար հետ դիտարկենք այս հետաքրքիր երկու կողմերը։ Առաջին ուզում եմ, որ մենք դիտարկենք այս առաջին կողմը, որ Սուրբ Հոգին եկավ Հիսուսի վրա։ Ինչ է Սուրբ Հոգին համար առաջին ուզում քո ներսում իրականացնի։ Որն ամենաճոխ բաներից մեկը։ Մենք այս օրերի մեջ մի քանի ամիսների կտրվածքով ինչքան ենք ասում, որ եթե Աստված քո վրա կենտրոնացած է, դադարի դու էլ քո վրա կենտրոնացած լինես։ Գիտես, քո ամեն պրոբլեմները, երբ որ դու քո վրա ես կենտրոնացած։ Ինչ է այսի կարևոր, որովհետև մենք խնդրի առաջ ենք կանգնում, երբ որ մեր վրա են կենտրոնանում, բայց հենց Տերը ինքը մեր վրա կենտրոնացած է, մենք գիտակցում ենք, մեր սիրտը փոխվում է, եթե ինքը քո վրա կենտրոնացած է, ինչի՞ դու ես քո վրա կենտրոնացած։ Սա քեզի կսպանի, սիրելիս, այդ նշանակում է երկու գաղափար կա, երկու կենտրոնացում կա, դա պետք է կանգնի իմ ու քո կյանքում, պետք է մի հատ կենտրոնացում մնա, դա Սուրբ Հոգու կենտրոնացում պետք է լինի, որովհետև ինքը եկել է Հիսուսի կենտրոնացումը քո վրա բացի։ Եկեք հիմա նայենք մի հետաքրքիր տեղ։ Առաջին տեղը, որ ուզում եմ ձեզ համար ցույց տամ, դա գրված է հենց Եսայա 11-ի 2-ից 4-րդ խոսքերը։ Հիշում եք, մարգարեն Հիսուսի մասին մարգարեական սենց ասում, որ ասում է տիրոջ հոգին կհանգչի Հիսուսի վրա։ Նա մարգարեանում է Հիսուսի վրա, որ տիրոջ հոգին առաջինը կհանգչի իր վրա, եւ նրա վրա կլինի տիրոջ հոգին, զորության հոգին, երկյուղի հոգին, իմաստության, խորության, զորության, մի խոսքով, շատ հետաքրքիր ձևով նկարագրում է։ Նա ասում է, թե տիրոջ հոգին իր վրա ինչ կլինի, որ ներսից աշխատի, ասել, որ իմաստություն ունենալ, խորագիտություն անել, զորություն ունենալու, հետո շարունակություն ասում է, որ նա սովորելու է Աստծո խոսքի հետ աշխատել, մինչև ինքը զանազանի ճիշտն ու սխալը իրարից։ Դա նաև գրված է բանի Եսայի 7:14-ից հետո, որ մանուկը նա սովորելու է ներսևանց ճանաչի Աստծո ձայնը։
Սուրբ Հոգին գալիս է այդ նպատակով, որ դու սովորես քո Աստծո ձայնը ճանաչես, սովորես իր հետ ընկերություն անես։ Ու գիտեք, հետաքրքիր բան ենք մենք տեսնում։ Առաջին բաներից մեկը, որ Սուրբ Հոգին քո ներսում անում է ու ասեն ձեզ առյուծի բաժին ինքը դրա վրա է կենտրոնացած։ Մինչև դու այս բանը չջոգես, քո դրսի ծառայությունը շատ էֆեկտիվ չի դառնալու։ Մենք պետք է էֆեկտիվության գնանք։ Մեր էֆեկտիվությունը գալիս է, երբ որ մեր ներնաշարը Աստծո վրա կենտրոնացած ալնելու։ Ուշադրություն դարձրեք, ինչ ասում Մաթեոսի 3-րդ գլխում։ Առաջին արձանագրությունը Սուրբ Հոգին Հիսուսի վրա գալու սենց է բացվում մեզ համար։ 3:16-ում գրված է։ Հետևյալ խոսքն է գրված, որ երբ որ Հիսուսը մկրտվեց ու մկրտությունից դուրս եկավ, երկինքը բացվեց, Աստծո Հոգին իջավ իր վրա, ու երբ որ Աստծո Հոգին իջավ իր վրա, մեկ էլ հանկարծ ձայն է լսում Հովհաննեսը, որ ասում է, «Դա է իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ»։ Ուրեմն, համար առաջին, խնդրում եմ քո համար արձանագրի, Սուրբ Հոգին քո կյանքի մեջ է մի նպատակով, որ դու Աստծո հավանությունը վերապրես։ Սա առաջին նպատակն եմ ուզում, որ դուք տեսնեիք։ Սուրբ Հոգու առաջին նպատակը կայանում է նրանում, որ դու վերապրես այնինչ, որ Հիսուսի մասին ասվեց։ Չէ՞ որ ես ու դու Աստծո որդի ենք, Սուրբ Հոգին էլ մեր վրա է, ու Սուրբ Հոգին, քանի որ մեր վրա է, լսեք, Սուրբ Հոգու գլխավոր աշխատանքներից մեկը այն է, որ դու Աստծո հավանությունը ճաշակես, որ Աստված քեզ հավանում է։ Առանց Սուրբ Հոգու երբեք դու չես ճաշակի։ Քո մարմնի ձայնը քեզ միշտ կասկածամտություն է տալու, բայց Հոգին քեզ միշտ հաստատություն է բերելու։ Ու ստեղ է հենց կարևոր բանից մեկը, որ ես ու դու վերցնենք մեզ համար։ Ուրեմն ստեղ Հայրը խոսում է, ասում է, «Դա է իմ սիրելի զավակը, որին ես հավանում եմ»։ Երբ այդի բացվում Հովհաննես Մկրտչի համար, երբ որ Սուրբ Հոգին գալիս է Հիսուսի վրա, ու նույնն է քո համար, երբ որ Սուրբ Հոգին գալիս է քո վրա, քո ներսում բնակվելու թեմայի անգամ ուզում հաստատի, որն է նպատակը, որ դու Աստծո հավանությունը ճաշակես։ Երբ որ Աստծո հավանությունը ճաշակում ես, դու էլ կռիվ չես տալու ոչ մեկի հետ։ Երբ որ Աստծո հավանությունը ճաշակում ես, կյանքդ փոխվում է։ Ինչի համար Հիսուսը վստահման էր գալի ու երբեք ոչ մի հարցում, ոչ մի իրավիճակի մեջ ինքնապաշտպանությամբ չէր զբաղվում, որտեվ ինքը Աստծո հավանածներ էլ ինչի ինքը պետք է պաշտպանի իրան։ Ինքը Աստծո հավանածներ, եկեք մի ուրիշ տեղ ձեզի ցույց տամ։ Երբ որ Հիսուս իր աշակերտներին վերսեց ու բարձացան այլակերպության սարը, 17-րդ գլխի 5-րդ խոսքում է գրված, տեսեք ինչ է կատարվում։ Ես ուզում եմ, որ դուք տեսեք Սուրբ Հոգին ինչ աշխատանք էր անում ներսևանց աշակերտների հետ։ Չէ՞ որ Հիսուսը դրա կարիքը չուներ։ Հիսուսը հաղորդակցվում էր Աստծո հետ։ Մենք պետք է դից սովորենք, ոչ թե Հիսուսը, թեպետ Հիսուս իր ժամանակի մեջ արդեն սովորել էր։ Նա փոքրուց 30 տարվա կտրվածքով սովորել էր Սուրբ Հոգու հետ ընկերություն անել։ Ու այդ հողի վրա նա սովորել էր վստահել, ու այդ հավանությունը ճաշակել հոր, մինչև կգար ծառայության ժամանակը։ Ուշադրություն դարձեք, 30 տարի եւ 3 տարի։ Ինչ ես դու ստեղից հասկանալու։ Մի կարևոր բան, որ Աստծո հետ մտերմությունը քո համար պետքա միշտ դերազանցի այն ծառայությանը, ինչ որ դու անում ես իր համար։ Սա շատ կարևոր է։ Իսկ եթե դու ավելի շատ ուզենաս գերազանցես ծառայության հարցով, դու բաց ես թողելու իր այդ մտերմությունը։ Իսկ երբ որ դու բաց ես թողում այդ աղբյուրը, որ կյանքը իր մեջ պարունակում, դու արդեն խանդավառում ես ոչ թե Աստծով, այլ խանդավառվելու ես քո ծառայությունով, որ Աստուն ընդհանրապես պետք չի։ Մենք պետք է իմանանք, մենք պետք է խանդավառվենք իր իրականությունից, որ բավականություն վերապրենք ծառայությունից։ Լսակ տարբերությունը, ես խանդավառվում եմ իր հետ մտերմությունից, բայց չեմ խանդավառվում ծառայությունից, ես բավականությամբ ծառայում եմ ուրիշներին։ Ինչի, որովհետև ես խանդավառվում եմ, երբ որ ինքը բացվում է, երբ որ մի լույս է բացվում, երբ որ մի հայտնություն է բացվում, երբ որ հանկարծ ինքը բարեհաճում է խոսա ինձ հետ, սա ինձ համար երկնքից առավել է, ամենակարողն է խոսում, մեր հետ բան է կատարվում։ Ոնց դու կարաս ասես, ես Աստծո ձայնը լսել եմ, բայց կյանքիդ ընթացքը չփոխվի։ Դու կարող ես ինչ-որ մի քարոզ ես լսել, բայց ոչ իր ձայնը։ Հնարավոր չի իր ձայնը լսես ու կյանքդ նույնը մնա։ Սա հնարավոր չի սիրելներ։ Եկեք ուշադրություն ձեր գրավեմ մի քանի հետաքրքիր մտքեր, որի ուզում են ձեր ուշադրությունը, որ ասենց շատ կարևոր ձևով վերցնեմ։ Պատկերացեք Մաթեոսի մեջ, ինչ ասում Հիսուսը լեռան քարոզի մեջ, նկարագրում է հետևյալ, ասում ինչ-որ խնդրեք, կառնեք, ինչ-որ փնտրեք, կգտնեք, ինչ-որ թաքեք, կբացվի ձեզ համար, ճիշտ է։ Հետո այդ կոնտեքստով ինքը ներկայացնում է, որ ասում է, ով է ձեզանց, որ իր պապայից մի լավ բան է խնդրում, ինքը վատ բան է տալի։
Չէ՞ որ ասում ենք Չարլինելով մեր երեխեքին լավ բաներ ենք խնդրում, բայց ինչքան առավել եւս մեր երկնային հայրը, որ Մաթեոսի մեջ գրված է, բարի կտա, բարիքներ կտա։ Իսկ Ղուկասի 11-րդ գլխում նկարագրված է, որ Սուրբ Հոգին կտա։ Փաստորին Սուրբ Հոգին, որ Աստուծո տրված է, բարիք է մեր մեջ։ Դու ի՞նչ բարիք պետք է ունենաս, որ գերազանցի Սուրբ Հոգու։ Սիրելիս, լսեք, եսի շատ-շատ կարևոր է։ Ամենակարևոր բարիքը քո ներսում է, ու դու պետք է զգուշ լինես, որ հանկարծ այս բարիքը չարժեքազրկվի քո ներսում, որևիցի մի կարճաժամկետ բարիքով։ Ինչիա մեզ համար էսի անհրաժեշտ, որտեվ Սուրբ Հոգին ամենամեծ բարիքն է, որ երկնքից տրված է մեզանից յուրաքանչյուրին։ Այս բարիքի հետ եթե ես ու դու հաշվի չնստենք, ընկերություն չանենք, չշփվենք, չփայփայենք, ինչպես անձնավորության, որին մենք գտել ենք, ապա մենք ինչպես իրիկ վերաբերվենք, իսկ դա վիրավորական է դառնում։ Մենք ամեն մեկը շատ արագ վիրավորվում ենք, երբ որ մեզի հարգանքսուտ չեն տալի։ Մտածեք սրա մասին, ինչքան շուտ ես դու վիրավորվում։ Ու դու մտածում ես, որ Սուրբ Հոգին չի վիրավորվելու, երբ որ դու անուշադրություն ես ցույց տալի իր նկատմամբ, երբ որ դու իրան մերժում ես, մտածում ես չի վիրավորվելու, այն էլ ոնց կվիրավորվի, բայց ինքը քո նման չի, նա շուտ վիրավորվող չի, նրան այդքան էլ հեշտ չի վիրավորել, այնքան համար մեկն է, նա մինչև վերջ գնացողներից մեկն է։ Գիտեք, երբ ենք մենք իրան վիրավորում, երբ որ մեր սիրտը քարացնում ենք, երբ որ մեր վիզը խստացնում ենք, երբ որ անընդհատ մերժում ենք իր հրանգներին, մի ամիս անարգի իրան, դու հանկած մարդ կլնես, մի ամիս, մի աղոթի, մի խոսք կարդա, սիրտը քարանում է, ոնց կարաս դու տարիներով կպած չնես խոսքին ու ասես ամեն ինչ նորմալ է, էդի խապկանք է։ Սիրելիներս, հասկացեք, Սուրբ Հոգին նպատակով է իմ ու քո ներսում։ Նա ուզում է, որ դու առաջինը ճաշակես հոր հավանությունը, հոր բարիքը։ Տեսեք, ինչի եմ ես տեղերը ցույց տալի, դեռ ծառայության մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ հարաբերության մասին, որ 30 տարվա կտրվածքով էր Հիսուսին ծնված օրվանից։ Իր ծառայությունը 3 տարվա կտրվածքով էր։ Ուստեղ տեսնում ես, որ քեզ ավելի շատ ժամանակ է պետք Աստծո հետ մտերմության եւ ավելի քիչ ժամանակ է պետք ծառայության։ Ու եսի պետք է քո ժամանակի մեջ դու կառավարես, որ Աստված պետք է քո համար ամենաթանկ բանը լինի։ Ոչ մի ուրիշ բան պետք է իրանից թանկ չլինի։ Էս ինքան կարևոր է մեզ համար, սիրելիներս։ Պատկերացեք, բարիք է Սուրբ Հոգին մեր համար, հավանություն է մեզ համար, նա Աստծո բարիքն է մեր մեջ, եթե մենք իր հետ համագործակցում ենք։ Ուրիշ բան, որ ուզում եմ դուք տեսած լինեք, երբ որ Սուրբ Հոգին պետք է գար, գիտեք, այնքան հետաքրքիր է, Հովհանեսը գրում է նույն թեմայի մասին, մի միտք էլ է բացում ստեղ։ Եթե Մաթեոսի մեջ գրված է, որ Սուրբ Հոգին այդ ջրով մկրտությունից հետո իջավ աղավնու պես Հիսուսի վրա, ապա բանը գրում է, Հովհանեսը մեկի մեջ գրում է, մեկի 29-34 խոսքերում գրված, ասում է, ոչ թե Սուրբ Հոգին միայն իջավ իր վրա, այլ մնաց իր հետ, իջավ ու մնաց նրա վրա։ Այդ մնալը ապրելու մասին է խոսում, այդ մնալը ներքին հարաբերությունների մասին է խոսում։ Երբ որ մնալ նշանակում է մեկի հետ ապրել, մեկի հետ ժամանակ անցկացնել, մեկի հետ հարատևել, Սուրբ Հոգին եկել է քո հետ, քո մեջ մնալու համար, համար առաջին, որ դու Աստծո հավանությունը ճաշակես, որ դու Աստծո բարիքը ճաշակես, որ դու Աստծո ճանաչողության մեջ բարձրանաս, որ ինքը դառնա քո համար ամենան, քո ընտանիքից էլ ամենան, քո ծառայությունից էլ ամենան, քո ամեն ինչից էլ ամենան։ Շատ խորագետ եղեք, խնդրում եմ, զգուշ եղեք, որ ձեր ներսում անարգանքի թեմա հիմա թույլ չտաք, չփորձեք ձեզ էլ պաշտպանեք երբեք։ Գիտեք, Տերը չի տեսնում ձեր սիրտը, ինքը տեսնում ամեն մեկի սիրտը, ինքը տեսնում է, թե դու ոնց կարաս հենց հիմա լնես, հեգնական վերաբերմունք ունենաս, թե սրտացավ կամ փնտրող վերաբերմունք ունենաս, ինքը հետ տեսնում է, քո հեգնանքը իմ նկատմամբ չի, դա երբեք իմ նկատմամբ չի եղել, դա միշտ իրոջ նկատմամբ ալնելու։ Շատ-շատ կարևոր է, սիրելիներս, եկեք ուշադրություն դարձնենք, Հիսուսը ինչ կողմն է բացում Սուրբ Հոգու։ Նա Հովհանեսի 14-ում ասում է, որ նա մխիթարիչ է լինելու մեզ համար։ Եկեք կարդանք մի քանի տեղեր։
խոսում եմ դեր առաջի կողմի մասին, որովհետև շատ-շատ կարևոր է, որ սրա հետ մենք հաշվի նստենք։ Ուրեմն, երբ որ Սուրբ Հոգու մասին Հիսուսը ներկայացնում է, նա խոսում է իր առաջնային կողմի մասին, մինչև ծառայության կողմը կբացի, մինչև ծառայության մասին կխոսա, ինք առաջինը խոսում է նրանց ներքնաշխարհում, թե Սուրբ Հոգին ով է լինելու։ Եթե ասում է ինքը Մխիթարիչ է լինելու, այդ նշանակում մյուս կարևոր բանն է բացում քեզ համար, թե ինքը քո ներսում ինչ գործ անելու, որ դու իրանով մխիթարվես, զարգանաս, բարձրանաս։ Մխիթարությունը ծառայության համար չի, մխիթարությունը քո ներսում հաստատության համար է, որ դու քեզ մենակ չզգաս, օտար չզգաս, կտրված չզգաս, անտարբեր չզգաս, որբ չզգաս։ Ուշադրություն եկեք դարձնենք, կարդում եմ ձեզ համար առաջի տեղը 12-րդ գլխի 23-րդ խոսքը, տեսեք ինչ հետաքրքիր բան ասում ստեղ Հովանեսի 12-ի 20-ն եմ կարդում։ Ուրեմն, սենց խոսքա գրված, ընդեղ ասում ա, ում որ ես ուղարկեմ, ու եթե դուք իրան ընդունեք, ուրեմ դուք ինձ եք ընդունում, եթե ինձ եք ընդունում, ուրեմ ինձ ուղարկողին եք ընդունում։ Ու ինքը տեղ խոսում ա Սուրբ Հոգու մասին, եթե մենք ուղարկվածին ընդունում ենք, դա Սուրբ Հոգին ա, ուրեմ մենք Հիսուսին ենք ընդունում, եթե Հիսուսին ենք ընդունում, ուրեմ Հորն ենք ընդունում, սաղ իրար հետ շահկապված ա, սիրելներս, ու ինքը ասում ա, որ Սուրբ Հոգին գալու ա, որ դուք կապ ունենակ երկնքի հետ, բացում ա ուղարկվածի նպատակը մեզ համար, որ այդ ուղարկվածը, որ գալու ա, օգնելու ա, որ դուք 13-ի 20-ներ, հա, հեսա տեսնեմ, հա, 13-ի 20-ներ, ես մի հատ բան եմ սխալվել, տեսեք ասում ա, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ ընդունի նրան, որ ես կուղարկեմ, ինձ է ընդունում, և ինձ ընդունողը ինձ ուղարկողին է ընդունում։ Երրորդության մասին է խոսում, խոսում է շատ հստակ, որ դու իրը չես կարա ուղարկես, դու առնվազն անձի ես ուղարկում, ու ինքը այսպես խոսում է, որ ես ում որ ուղարկում եմ, նա լինելու է Մխիթարիչը։ 14-ի մեջ հետաքրքիր խոսք ենք մենք կարդում, Հիսուս սենց է ասում, 15 խոսքից եմ կարդում 14-ը, ասում է, եթե ինձ սիրում ես, իմ պատվիրանքները պահեք, և ես հորը կաղաչեմ, և ուրիշ Մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ հետ հավիտյան։ Ինքը չի խոսում քո ծառայության մասին դեռ, ինքը խոսում է, որ քո հետ մեկը պետք է մնա հավիտյան, սա գերազանցում է քո ծառայությանը։ Եթե ես ու դու այս սկզբունքին ուշադրություն դարձնենք, մենք էսի չենք փոխի երբեք մեր կյանքում, էսի ամենակարևորն է, որի մասին Հիսուս ասում է, նա պետք է քո հետ մնա հավիտյան, դու հավիտյան ծառայություն չես կարա անես երկրի վրա։ Մեր ծառայությունը ժամանակավոր բնույթ է կրում, մենք ծառայում ենք, գալիս ենք տուն, բայց մենք ամեն օր իր հետ շփվելու հնարավորություն ունենք, մենք ամեն օր չենք ծառայում բանի պես, այն բիլ կավկալիսի, հա, մենք էլ չենք ծառայում, Հիսուսն էլ էլ չէր ծառայում, Հիսուսը երբեք ամեն օրվա ծառայություն չուներ, նա ամեն օրվա Աստծո հետ հանդիպում ուներ։ Հետո ինչ որ սա հավաքագրված է, մի ասենց կարճաժամկետ, 3 տարի ինքը քնել էլ է, ինքը գիշերներ էլ անցկացրել Աստծո հետ, ինքը ամեն ժամանակ այն բանը գործի գերի եղած մարդկանց պես չի եղել, նա շփվել է մարդկանց հետ, հաղորդակցվել է, Աստծո հետ ժամանակը ունեցել։ Եկեք ուշադրություն դարձնենք, որ ինքը շփման մարդ է եղել, էսի շատ-շատ կարևոր է։ Եթե այս կողմը մենք վերցնենք Սուրբ Հոգին քո ներսում, համար առաջին ի՞նչ է անում, առաջինը ուզում է, որ դու իր հավանությունը վերապրես, երկրորդը ինքը ուզում է, որ դու իր բարիքը վերապրես, երրորդը ի՞նչ է ինքը ուզում է անի, ինքը ուզում է քո ներսում հաստատի այդ Մխիթարիչի առկայությունը, ուղարկվածի գաղափարը։ Եկեք ուշադրություն դարձնենք 15-ի 20 խոսք, ասում է, բայց երբ որ Մխիթարիչը կգա, որ ես հորից կուղարկեմ, ուշադրություն դարձեք, 13-ի մեջ մենք կարդացինք, չէ, որ ում որ ուղարկեմ, եթե ընդունեք, ապա ինձ եք ընդունում, եթե ինձ եք ընդունում, ուրեմն ինձ ուղարկողին եք ընդունում։ Նա խոսում ասում է, երբ որ ճշմարտության Մխիթարիչը կգա, որ ես հորիցը կուղարկեմ, ճշմարտության հոգին, որ հորիցն է դուրս գալիս, նա վկայելու է ինձ համար, և դուք էլ վկայելու եք ինձ համար։ Սա ակնարկ է ծառայության մասին, բայց նա խոսում է, որ գալու է այդ Մխիթարիչը քո ներսում, որ քեզ օգնություն անի։ 16-ի մեջ եկեք ուշադրություն դարձնենք, ես առաջի գետի մասին եմ խոսում, ինչ ասում 7-րդ խոսքում, ասում ա, բայց ես ճշմարտությունն եմ ասում ձեզ, թե լավ է ձեզ համար, որ ես գնամ։ Հետաքրքիրը գիտեք որն ա, որ Հիսուսը ինչ կարևոր մեկի համար ա պրախոտ բացում, որ ասում ա, լավ ա ձեզ համար, որ ես գնամ, ինչու, որովհետև ինքը երկրի վրա սահմանափակ ա,
Բայց այս Սուրբ Հոգին, որ գալու է, ինքը անսահմանափակ կալնելու, իր հնարավորությունների մեջ, քեզ օգնելու հարցում. Ինքը ֆիզիկապես էր գործում երկրի վրա, կախված լինելով Սուրբ Հոգուց, որպեսզի մեր համար օրինակ թողի. Բայց ինքը ասում է, լավա ձեզ համար, որ ես գնամ. Գիտեք ինչի, որտեվ եթե Հիսուսը ֆիզիկապես լներ, մենք բոլորս պետքա հերթի կանգնած լնենք իր հետ հանդիպելու. Բայց քանի որ Սուրբ Հոգին ասում է, լավա ձեզ համար, որ ես գնամ, որ Սուրբ Հոգին գա, ուշադրություն դարձեք. Բայց երբ որ ես գնամ, ասում եմ, ճշմարտության Հոգին կգա, որովհետև եթե չգնամ, մխիթար չի գա ձեզ մոտ, բայց եթե գնամ, նրան կուղարկեմ ձեր մոտ։ Նորից ինքը խոսում է, ինչի ասում գա ձեր մոտ, որովհետև նրա օգնության կարիքը մենք ունենք։ Նրա օգնությունը քեզ օդի ջրի պես անհրաժեշտ է։ Երբ որ Սուրբ Հոգին գալիս է քո ներսում, ինքը սկսում է ներսից քեզի օգնել։ Համար առաջին ինչու՞ է օգնում։ Նա գիտեք ինչու՞ է օգնելու մեզ, որ երբ որ մենք չենք հավատում Հիսուսին, նա հանդիմանելու է մեզ։ Նա մենակ աշխարհին չի հանդիմանում, նա նաև ինձ ու քեզ է հանդիմանում։ Գիտեք ինչ առումով, որ դու չես հավատում Հիսուսին, ես հարցում, որովհետև ինքը եկել է քեզ օգնի, որ դու հավատաս։ Իսկ առանց իր օգնության ես ու դու վտանգի, մենք ոչ թե հավատում ենք, մենք գիտենք ինչ որ բանի մասին, բայց հավատալը այդ չի, հավատալը փոփոխություն է բերում։ Ուշադրություն դարձնենք ստեղ, որ ասում է, երբ որ նա կգա, աշխարհին կհանդիմանե մեղքի համար, այդ աշխարհի մեջ ես ու դու էլ ենք մտնում, եւ արդարության համար, եւ դատաստանի համար, մեղքի համար, որտեւ ինձ չեն հավատում, արդարության համար, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ գնում, հարաբերության թեմանա բարձրացնում, եւ երրորդ բանին ուշադրություն դարձեք, եւ դատաստանի համար, որ այս աշխարհի իշխանը դատապարտված է, ու դու պետքա որոշում կայացնես, սատանայի հետ, թե Հիսուսի հետ։ Որտեվ լինել սատանայի հետ նշանակում է դու իր հետ դատապարտվելու ես։ Ինքը քեզի զգուշացնում է, որ սատանան դատապարտված է, զգուշեղի, որ իր հետ ընկերություն չանես, որտեվ իր հետ ընկերություն անելը վերջը քոնն էլ է տենց դառնալու։ Ուստի Սուրբ Հոգին գալիս է այս օգնությունը մեր մեջ բարձրացնելու։ Նա վկայություն է 13-րդ խոսքի մեջ ուշադրություն եկեք դարձենք ինչ անում Սուրբ Հոգին մեր ներսում։ Բայց երբ որ նա ճշմարտության Հոգին կգա, նա կառաջնորդ է ձեզ ամեն ճշմարտության մեջ, որովհետև իր անձից չի խոսելու, այլ ինչ որ կլսեք, կխոսե եւ գալու բաները կպատմե ձեզ։ Ուշադրություն դարձեք իր աշխատանքը մեր ներսում ինչի հետ է կապված։ Առաջինը, նա Հիսուսի ասածներն է մեզ հիշեցնելու։ Հիսուսի ասածներն է մեզ համար բացելու։ Երկրորդը, նա պատմելու է գալիք բաների մասին։ Նա նաեւ առաջնորդելու է մեզ։ Դուք պատկերացնում եք, ինչի մեջ։ Համար առաջին իր ճանաչողության մեջ Սուրբ Հոգու գլխավոր աշխատանքներից մեկը, որը առյուծի բաժինն է կազմում քո ներսում, էդի ճանաչողությունն ասում, էդի իր հետ մտերմությունը, իր հետ ընկերակցությունն է, որ դու իրան զգաս, իրան ճաշակես, իր հետ նստես, իր հետ հլնես, դու իրան ռեալ վերապրես, չէ՞ որ ինքը ամենակարևոր անձերից մեկն է, որ հիմա քո ներսում է, երկնքից երկրի վրա։ Ու եթե այսօր Սուրբ Հոգու մասին դու ինչ որ մի բան գիտես, խորացրու։ Խորացրու ոչ թե անցյալի գաղափարով, խորացրու ներկայի իրականությամբ։ Դու պետք է իրան ուղղակի ուտես, իր հետ մտերմություն անես, իրան շնչես, ինքը քո ուտը պետք է դառնա։ Եթե ինքը քո շնչառություն չդարձավ, ինչ որ բան բացես թողում։ Ուշադրություն եկեք դարձնենք ինչի վրա, որ Հիսուս ամենաառաջի կողմը ինքը բացում է այս տեսանկյունով, որ երբ որ Սուրբ Հոգին մեր մեջ ալնելու, ինքը այս աշխատանքն է անելու։ Եկեք ուշադրություն դարձնենք, որ անգամ դրա մասին Պողոսն է խոսում, ինչ գույներով է խոսում։ Ասում է Սուրբ Հոգու պտուղն է՝ սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամություն, քաղցրություն, բարություն, հավատարմություն, ժուշկալություն ու հեզություն։ Ինչ անում Սուրբ Հոգին։ Քո բնավորության հետ աշխատում, քո բնավորության աշխատանքն է ինքը ակտիվացնում, որ դու ներսևանց նմանվես Հիսուսին, որ քո ներքին աշխարհը արքայության գույնով լցված լինի, արքայության իրականությամբ, արքայության մտնոլորտով։ Սուրբ Հոգին քո ներսում այս աշխատանքն է անում։ Սուրբ Հոգու այս կենտրոնական աշխատանքը ամբողջ քո կյանքի ընթացքով տարված է։ Քո ծառայությունը ամբողջ քո կյանքի բանը տևողությամբ տարված չի, բայց քո Աստծո հետ հարաբերությունը, կյանքի ապրելակերպ, իր այդ շփվելը, իր այդ նստել հլնելը քո ամբողջ կյանքի հետ է կապված։ Լսեք, էսի շատ-շատ կարևոր է, որովհետև Հիսուսը պատահական չի, որ 30 տարվա մեջ Աստծո հետ մտերմությունն ա ունեցել, 3 տարվա ծառայություն անում ու գնում ես աշխարից։ Դրանով իսկ ցույց է տալիս, որ քո Աստծո հետ հարաբերությունը ավելի կարևոր ընթացք ունի, ու քո 3 տարվա ծառայություն կամ քանի տարվա էլ որ կլինի, շատ էֆեկտիվ կլինի, եթե
Եթե, եթե, շատ էֆեկտիվ կլինի, եթե դու մտերիմ ես նրա հետ. Մեր ամենա ծանրությունը, դժվարությունը, խնդիրները առաջացնում է, գիտեք ինչը, որ մենք իրա հետ մտերմությունը կորցնում ենք. Գիտեք ինչ է հաշվին? Ծառայություն անելու հաշվին. Որովհետև եթե մտերմությունը չդառնա շարժող ուժ իմ ծառայությանը, ես հոգնում եմ, ես վնասվում եմ, ես մրցակցում եմ, ես ընկնում եմ ծուղակի մեջ. Դու պետք է մի բան իմանաս. Եթե Աստված քեզի կանգնեցրել է ինչ-որ հարցում, ինչ-որ հարցում կանգնեցրել է, որ դու ծառայություն չես կարող անես, ով էլ ուզում ես լինես, եթե ինքը կանգնեցնում է քո ծառայությունը, ինքը քեզի չի մերժում, ինքը քեզ կանչում է հարաբերության. Ու այսի բոլորիս է վերաբերվում. Եթե ինքը կանգնեցնում է քո ծառայությունը, նշանակում է իր համար ավելի կարևոր է իր հարաբերությունը, քան այն ծառայությունը, որ դու իր համար անում ես. Գիտեք ինչու? Որովհետև եթե քո հարաբերությունը իր հետ սպանված է կամ վնասված է կամ կանգնած է կամ կողոպտված է, ապա քո ծառայությունը վնաս է բերելու եւ ոչ թե օգուտ. Աստծո փառքը չի բերելու. Մարմնի փառքն է բերելու. Իսկ մեզ էլ պետք չի ոչ մեկից. Եկեք ուշադրություն դարձնենք. Սուրբ Օքին ինչ է անում? Նա կարաշնորթի մեզ, նա կպատմի մեզ, նա կսովորեցնի մեզ. Ռուսերեն գրված է, որ նա կսովորեցնի անգամ մեզ այս նույն հատվածում. Բայց հետաքրքիր, գիտեք, որ նա նաև գալու բաների տեղեկություն, այդ նշանակում է, դու առանց ինֆորմացիայի կամ առանց տեղեկատվության չես մնալու գալիք բաների հետ կապված. Որ դու իմանաս քո հարաբերությունը խորացնես, պաշտպանես, կարևորները հասկանաս. Ու հետո գալիս արդեն Սուրբ Հոգու աշխատանքի երկրորդ կողմը։ Եկեք սրան ուշադրություն դարձնենք։ Ուրեմն տեսեք, երկրորդ կողմը արդեն ծառայության երևույթին է վերաբերվում։ Որտեղ մենք տեսնում ենք, որ Սուրբ Հոգին մարդու ներսում է, որ ճանաչի մարդ Աստված, մարդու վրա է այս նպատակով, նաև Սուրբ Հոգին մարդու վրա է գալիս ծառայության նպատակով։ Այս երկու կողմերը Սուրբ Հոգին ապահովում է, բայց նա ավելի շատ կենտրոնացած առաջի կողմի վրա։ Գիտեք ինչու? Որտեղ առաջի կողմից կախված է, ինչքան ես ու դու էֆեկտիվ կլնենք երկրորդ կողմի մեջ։ Մենք բոլորս երկրորդ կողմի հրաշներն ու նշանները ուզում ենք, դրսևորումները ուզում ենք, તો լավ էլ անում ենք, Աստված ասել է ուզի ես կանեմ։ Բայց Աստված ինքը բաց չի թողում ես կարևորը, այս կարևորը մեր մտերմության հարցն է։ Օթի ջրի պես անհրաժեշտ է, որովհետև էսի ավելի թանկ է, քան այն ինչ որ դու իր համար կարաս անես։ Բայց ինչ որ դու իր համար կանես, դա պետք է Աստծուն բացի։ Իսկ եթե ինչ որ մենք իր համար անենք, Աստծուն չբացեց որևիցե մեկի համար, ուրեմն մենք լավ չենք անում ինչ որ անում ենք։ Երկրորդ կողմը տեսեք ինչ է ասում։ Որտեւ ինքը կապ ունի նաև գործի հետ։ Եսայան, նույն Եսայան այսպես ասում, եթե Եսայայի 61-ում, 1-4 խոսքերում. Տիրոջ հոգին ինձ վրա է, նա ինձ օծել է իս գործի համար։ Արդեն մենք տեսնում ենք գործի մյուս կողմը, օծության մյուս կողմը։ Մեկը մտերմությունն է, եւ օծության մյուս կողմը դա ծառայությունն է։ Ուստեղ ինքը ասում է, այն օծությունը, Տիրոջ ներկայություն, որ ինձ վրա է, դա իմ մասին չի խոսում, դա ուրիշներին ծառայելու, ուրիշներին օգնելու մասին է խոսում։ Ես ավելի շատ սկսում եմ կենտրոնանալ ուրիշների վրա։ Ես արդեն իմը չեմ, որ իմ վրա կենտրոնանամ։ Ես արդեն Տիրոջն եմ, որպեսզի կարողանամ ուրիշներին օգնեմ, գերիներին ազատեմ, տկարներին բժշկեմ։ Մենք արդեն կենտրոնացած ենք, որ ոչ թե մեզ ցույց տանք, կենտրոնացած ենք ուրիշների վրա։ Այդ հողի վրա պարգևները սկսում են ակտիվանալ։ Երբ որ դու քո վրա ես կենտրոնացած, որ քո միջոցով պարգևը դրսևորվի, պարգևը չի դրսևորվում, սիրելիներս, բայց երբ որ դու հասկացար մտերմությունը, կենտրոնացումդ քո Աստծո վրա, այն ժամանակ հանկարծ կենտրոնացումդ մի տկարի վրա իթում է, ու դու ձերքդ պարզում ես ու Աստված հրաշք անում։ Ինչու, որովհետև հենց այտենց ասում է Տիրոջ հոգին ինձ վրա է, որ սկավորներին մխիթարեմ։ Մենք ես վերջես մի հատ հնարավորություն ունեցանք այտենց, գնացի մեր քույրիկներից մեկի պապան էր մահացել, մահախոսական խնդրեցին, որ այնտեղ խոսեմ։ Դե հարի ու հիմա խոսի, ես ճիշտ ասած միշտ լարվում եմ այտենց տեղերում խոսելուց, ոնց որ հասկանալի է, ոնց խոսաս, որտեվ էդի այն բեմը չի, որ դու կարաս ակտիվ գործունեություն ծավալես, բայց Սուրբ Հոգին ինձ եկավ հետաքրքիր ձեւ, ես ուղղակի հիացած էի Սուրբ Հոգու ներկայությունից։ Մեկ էլ հանկարծ այդ մթնոլորտի մեջ Աստուծոյ ներկայություն եկավ, որ մխիթարությունն էլ հետ եկավ, ապաշխարությունն էլ հետ եկավ, ընտանիքի աղոթքն էլ հետ եկավ, մենք սկսեցինք այս բանը բարձրաձայնել։
Հետո ինձ դրանից հետո ասում են, այնքան ազդված էին մարդիկ, որ այդ խոսքերը լսել են, շատ իրան սրտին կպել էր. Սիրելներս, մենք կենտրոնանում ենք ուրիշների վրա, ոչ թե մեր վրա. Այս երկրորդ կողմը, երբ որ դու քո վրա կենտրոնացած ես, դու խանգարում ես Սուրբ Հոգուն, որ քո միջոցով գործի. Այս երկրորդ կողմի մեջ, լսեք, այս երկրորդ կողմի մեջ, Սուրբ Հոգին իր պարգևները թույլ չի տա, եթե դու քո վրա կենտրոնացած ես. Այս երկրորդ կողմը շատ վտանգավոր է, գիտեք ինչի համար, որովհետև եթե հանկարծ դու զգուշ չլնես այս հարցի մեջ, նշանակում է դու ուղղակի վնասվելու ես. Դրա մասին ասում է հենց Սաղմոս 50-րդ գլխի 23-րդ խոսքը. Ասաբ այսպիսի խոսքեր ասում. Նա ասում է խոսք, ասում է գոհության պատարագ մատուցողը փառավորում է ինձ. Ու եթե զգուշանա իր ճանապարհի մեջ, ապա ես փրկության ճանապարհ իրան ցույց կտամ. Ինչ հարցում պետք է ես ու դու զգուշանանք, որ ֆոկուսը չփոխենք մեր վրա, մեր գոհությունը մեր սրտի, մեր ֆոկուսը միշտ Աստծո վրա է պահում։ Հենց գոհությունը կորում է քո սրտից, ֆոկուսը փոխվում է քո վրա, իսկ եթե ֆոկուսը փոխվում է քո վրա, քո արած գործը ոչ մի արժեք չունի։ Լուրջ եմ ասում քեզ, հենց ֆոկուսը փոխվում է քո վրա, քո արած գործը ոչ մի փառքասուն չի բերում։ Ինչի համար է սա կարևոր, որովհետև ստեղ վնաս կա, շատ վնաս կա, շատերի համար վնաս կա։ Գիտեք ինչ վնաս, որ երբ որ հանկարծ կպնես իրա փառքին, չէ՞ որ ընդեղ իրա փառքն է բացվում արդեն։ Իրա փառքը բացվում է այս երկրորդ կողմի մեջ, բայց իրա մտերմությունը բացվում է այս առաջին կողմի մեջ։ Ու այս առաջին կողմի մեջ Սուրբ Հոգին ավելի շատ աշխատանք անում իմ ու քո հետ, որ մենք իրանով տարված լինենք, որ երբ որ գա այս մյուս կողմը, մենք չկպնենք այդ փառքին, զգուշ լինենք այդ փառքից, որտեղ Աստված է դու ուզում անի իմ ու քո կյանքի միջոցով։ Եվ որ իմ ու քո կյանքի միջոցով հրաշքներ են տեղի ունեցել, հանկարծ մարդիկ գալսեն ասում են, որ դու աղոթել ես ինձ աղել, որ դու աղոթել ես ինձ բանա աղել։ Ես ուզում եմ թողեմ փախնեմ, համ ուրախանում եմ, համ ուզում եմ փախնեմ տեղից։ Ինչու՞։ Ինչու՞։ Այնքան հաճելի է, որ ինչ որ մեկի աչքն է բացվել, այնքան հաճելի է, որ մեկի ականջն է բացվել, այնքան հաճելի է, որ ուռուցքը անհետացել։ Բայց ես մտածում եմ այսօր առավոտը լսում էի մի հատ հրաշքների վկայության մասին, որ ձերքեր են աճում, օրգաններ են աճում, ասում եմ Աստված, եթե այդպես բաներ կա, ավելի լավ է մենք մեր համար մեռնենք, որ դրա մեջ չլնենք։ Ավելի լավ է մենք մեր համար մեռնենք, որ դրա մեջ չլնենք։ Ես այսօր նստած այդ բանը ասում, ավելի լավ է ես այս մտերմության մեջ այնքան, որ ասում է տարված լինեմ Հիսուսի հետ, որ ես այստեղ ինձ վրա կենտրոնացում չբերեմ։ Մեր ստեղի ծառայությունը պետք է իրան հայտնի։ Ահա թե ինչի համար Նիկոդեմոս եկավ Հիսուսի մոտ։ Նա եկավ իրան մի բան ասեց։ Ասում է, այն հրաշքներն ու նշանները, որ դու անում ես, ոչ մեկ չէր կարող աներ, եթե Աստված նրա հետ չլներ։ Փաստորեն Հիսուս իր գործը լավ արեց։ Հրաշքներն ու զորությունները արեց առանց իր վրա կենտրոնանալով։ Նա կենտրոնացած էր հորը ցույց տալու վրա։ Ու երբ որ Նիկոդեմոսը տեսավ, որ Հիսուսը իր վրա չի կենտրոնացնում, ապա եկավ, ասեց Աստված քո հետ է, դրա համար եմ եկի քո մոտ։ Աստված քո հետ է, դրա համար եմ եկի քո մոտ։ Այդ է Սուրբ Հոգին ինչա ուզում արածել քո մեջ, սիրելիներս։ Քո մտերմությունը Աստծո հետ շատ օդի ջրի պես անհրաժեշտ է։ Ու մենք ստե տեսնում ենք, որ Հիսուսի մասին անգամ Հիսուսը այսպիսի խոսքեր է ասում։ Նա ասում է Գործ առաքելոց 1:8-ում, ասում է Տիրոջ Հոգին, երբ որ գա ձեզ վրա, դուք զորություն կառնեք, որ իմ մասին վկայեք։ Սա ծառայության մասին է խոսում։ Տիրոջ Հոգին մեզ վրա է նայել ծառայության առումով։ Երբ որ մենք մեր մտերմության հարցը կորցնում ենք, մենք էլ չենք վկայում։ Մեր վկայությունը կախված է իր հետ մտերմությունից։ Եթե ես մտերմությունը կորցնում եմ, ես չեմ վկայում։ Իսկ եթե ես վկայում եմ, բայց մտերմություն չունեմ, դա ոչ մի ազդեցություն էլ չի թողնում։ Դա մարդկանց զզվացնում է, բայց ոչ կյանքեր է փոխում։ Մարդիկ ասում են, մենք հա լավ ես խոսում, բայց մենք քեզանից խոս չենք ուզում լսենք։ Քո խոսածը մեր դուրը չի գալիս։ Ու հարցածում ինչ չի։ Հարցը ինչի։ Ինչ են ձև չեմ խոսում։ Հարցը դրա մեջ չի։ Հարցը դու մտերմության մեջ չես Աստծո հետ։ Դրա համար քո խոսքը զզվցնում է, ոչ թե փրկում է։ Իսկ եթե մտերմության մեջ ես, դու խոսում ես, կյանք ես փոխանցում։ Սուրբ Հոգին սենց է գործում, սիրելիներս, ու Սուրբ Հոգին ուզում է այսօր ինձ ու քեզ բարձրացնի այս ճոխության մեջ, քո մտերմություն Աստծո հետ,
ամենաթանկ բաներից մեկն է, որ ես ու դու պետք է զարգացնենք, ու Սուրբ Հոգին այդ աշխատանք անում է, համար առաջին, որ դու Աստծո հավանությունը ճաշակես, երբ որ դու հասկանում ես, որ Տեր ասում է, ես հավանում եմ քեզ, դու իմ զավակն ես, դու իմ հոգուց ծնվածն ես, ես քեզ հավանում եմ, երբ որ դու եսի վերապրում ես, դու գիտեք ինչ է կլնում, այդ ժամանակ դու ձերբազատվում ես քո վրա կենտրոնացումից, մեկ էլ հանկարծ տարվում ես իրանով, ինքը քեզ հավանում է, ասում ես, «Վայ Տեր ջան, ես ինձ զորավոր է, որ դու ինձի հավանում ես, ես ինձ զարմանալի եմ», մեկ էլ հանկարծ ինքը ասում է, «Էդի հլը հերիք չի, ես իմ բարիքն եմ ուզում քո մեջ ակտիվացնեմ. Ես իմ քաղցրությունն եմ ուզում քո մեջ բացեմ. Ես իմ ճշմարտությունն եմ ուզում քո մեջ բացեմ. Ես իմ քաղցրությունն եմ ուզում քո մեջ բացեմ». Ինչքան բան է ինքը քո մեջ ուզում բացի, ինչպես ծնողը իր երեխուն, մինչև քեզ կուղարկի մի բան անես իր համար. Այստեղ է հենց կարևոր սիրելն ես, որ մենք ուշադիր լինենք. Ու հետո տեսնում ենք, որ Պետրոս առաքյալ Գործ առաքելոց 10-րդ գլխի 38 խոսքում քարոզում է Հիսուսի մասին, ասում է, «Այն Աստված, որ Հիսուսն ազովրեցուն Սուրբ Հոգով եւ զորությունով ոծեց». Սուրբ Հոգով նկատի ունի հարաբերություն, զորությունով նկատի ունի ծառայություն, որ նա ման էր գալի բարի անելով եւ սատանից բոլոր հարստահարվածներին բժշկելով, որովհետեւ Աստված նրա հետ էր։ Նա հրատարակում է այս խոսքը, հենց քարոզի ժամանակ Կորնիլիոսի տանը, ինչու, նա շեշտում է, որ Հիսուսը հարաբերության մարդ էր Աստծո հետ, նա ծառայության մարդ էր Աստծո հետ, նա չեր խառնում այս բաները, և չեր էլ կտրում մեկը մյուսից, մեկը մյուսից ավելի կարևոր չէ սարկում, բայց ի դեպ ասեմ, նա ավելի շատ կարևորեց իր հոր հետ միաբանությունը, դրա համար ասեց, «Լավ է ձեզ համար, որ ես գնամ. Այ քեզի հարգանք, այ քեզի պատիվ, լավ է ձեզ համար, որ ես գնամ. Լավ է ձեզ համար, որ ես չդառնամ հիմա ձեր կենտրոնը այս պահին. Ես կմնամ ձեր կենտրոնը, բայց ոչ այս պահին». Մեկը լավ բան ասեց մի օր, ասեց, «Հիսուսը երբեք չի փոխվում, նա նույնա երեկ, այսօր եւ հավիտյան, բայց նա երբեք չի կրկնվում. Դրա համար դու չես կարա իր հետ ընկերություն անես կրկնվելու հողի վրա. Նա նույն բանը չի անելու երկրորդ անգամ. Դրա համար դու ամեն օր կարիք ունես իր հետ մտերմության. Ես ասում եմ, Աստված ջան, իմ միջոցով ես բանը արել ես. Խնդրում էլի արա. Ասում ա, ես ավելին ունեմ, քան դու կարաս պատկերացնես. Բայց ես չեմ կրկնվելու. Ես կանեմ դրա մասին, բայց լիովին նոր ձևով կանեմ. Բայց դու պետք է իմանաս, որ ես չեմ կրկնվում, բայց ես նույնն եմ, ես չեմ փոխվում. Այդ նշանակում է, որ կանչա ինձ ու քեզ համար, որ մենք ավելի մտերիմ դառնանք. Խի դու գիտեք, Սուրբ Հոգին ինքը հնարավորությունների Տեր չի, նենքան հնարավորությունների Տեր է, որ մենք իր այդ հաշվի էլ չենք նստում հլը։ Մենք գիտենք, թե ինքան բան գիտենք, բայց բաներ չգիտենք։ Ու վերջի վերջո գործի մեջ Սուրբ Հոգին, եթե մտերմության մեջ բացում է պտուղները, ապա գործի մեջ ինքը բացում է պարգևները, որ դու էֆեկտիվ լինես քո ծառայության մեջ մարդկանց օգնելու, մարդկանց բարձրացնելու։ Սիրելնես, Սուրբ Հոգին ստեղա, կուզենամ, որ այսօր ես ու դու մի հատ ուղտ անենք, մեր սիրտը ուղենք դեպի Սուրբ Հոգին, ուղենք ու թույլ տանք, որ Սուրբ Հոգին մեր ներսում արթնացնի այս փափագը, արթնացնի։ Ես մի շաբաթ խոսալու եմ, ուզում եմ հիշեցնել, որ մի շաբաթ մենք հաղորդություն ենք ունենալու, բայց ես մյուս շաբաթ խոսալու եմ, թե ինչն է վիրավորում Սուրբ Հոգուն և ինչն է հանգցնում Սուրբ Հոգուն։ Ես խոսալու եմ այս երկու բաների մասին։ Ես այսօր խոսում եմ մտերմության ու ծառայության մեջ, որ Սուրբ Հոգին հետաքրքրված է, որ քո ներսում հաստատ ես բանը, բայց այս մյուս կողմում ինքը ավելի շատ քեզի գործածելու է, ինքը ավելի շատ աշխատելու է, որ դու իրան ճանաչես, բայց ավելի շատ նաև կգործածի քեզ, ինչքանով որ էսի հաջողվում է։ Երբ որ մենք այստեղ չենք հաջողվում, մեր ստեղի ծառայությունը ձգձգվում է, դրա համար Սուրբ Հոգին կանչում է ինձ ու քեզ հանդիպման, ու գիտեք իր մասին սենց ասած, ոչ թե մենք ենք իր հետ հաղորդակցում, իր հաղորդությունը պետք է տարածվի քո վրա, ինքն է ուզում առաջինը քո հետ հաղորդակցի, ոչ թե դու, երբ որ ինքը ուզում է քո հետ հաղորդակցի, քո ներսում էլ է փափակ ծնվում։ Ես հիշում եմ մեկ անգամ, որ մեր աղոթներից մեկի ժամանակ, եսի ասեմ ու աղոթենք միասին, փարաբանողների ի դեպ կարան բարձրանան, մեր աղոթներից մեկի ժամանակ, երբ որ լեզուներով երկրպագություն էր ետում, ու այդ պահին Սուրբ Հոգին բան տվեց, մեկնաբանություն տվեց, լեզուների թարգմանություն տվեց, թե ինչ էր երգում Սուսանան լեզուներով, ու ես տենց բան երբեք չէի լսել, ճիշտ ասած, մեկնաբանությունը այնքան ուժեղ էր, թարգմանությունը այնքան ուժեղ էր, համեցեք,
Ինքան ուժեղ էր այդ թարգմանությունը, այդ թարգմանությունը մինչև հիմա մնացել է, ու քանի որ հոգևոր երգն էր թարգմանվում, հոգևոր լեզուներով երգեր, ու Աստված թարգմանում է այդ երգը, ու ես մի բան եմ լսում այնտեղ, սենց բան եմ լսում, որ երբ որ ես փափագում եմ քեզ, լսեք, Տերն ասում, երբ որ ես փափագում եմ քեզ, քո սրտի մեջ փափագ է ծնվում, դա քեզանից չի, դու չես ինիցիատորը փափագի, փափագի ակտիվացնողը ես եմ, այդ իմ սրտում է փափագը ծնվում քո հանդեպ, դրա համար է քո սրտում փափագի երգ ծնվում իմ հանդեպ, երբ որ ես քեզ փափագում եմ, իմ ամբողջ սրտով ցանկանում եմ քեզ, դա պատճառ է, որ քո սրտում հանկարծ ցանկությունը արթնանում իմ նկատմամբ, երբ որ իմ հոգին ուզում է քեզ, դա պատճառ ընչի չի համար քո հոգին ուզում է ինձ, դրա համար Սաղմոս 2-ն ասում է, անդունդը անդունդին ձեն է տալի, ասելով Աստծո հոգու աշխարհի մասին և ասելով մարդու հոգու աշխարհի մասին, մեր ներքին աշխարհը շատ խորն է, սիրելիներս, եկեք չախտոտենք, օտար բաներով չլցնենք, այլ օգտվենք այս հնարավորությունից, որ կարանք տիրոջ հետ մտերիմ լինենք, ինչքան մտերիմ ես, այնքան կյանքդ փոխվում է, ինչքան մտերիմ ես, այնքան դու իրան ես ուզում ճանաչես, ու այդ ճանաչողությունը ցանկարծ ծառայություն ես անում, սիրելիներս, եկեք մենք իրականում թույլ տանք, որ Սուրբ Հոգին մեր յուրաքանչյուրիս միջոցով իրականում իր փառքը հայտնի, ամեն մտերմության փառքը և ծառայության փառքը, եկեք բարձրանանք, Հիսուս այստեղ է, եկեք միասին ես աղոթքը անենք, եթե դու հոժարես կարաս ինձ հետ միասին ես աղոթքը անես, ասա ինձ հետ միասին, թանկագին տիրոջ հոգի, ես հենց հիմա բացում եմ ինձ սիրտը, ու խնդրում եմ առաջինը ներողություն քեզանից, որ դու բազում անգամներ փափագել ես իմ հետ շփվես, բայց ես նշանակություն չեմ տվել դրան, ինչ որտեղ անտարբեր եմ դարել, ինչ որտեղ թողել եմ, այնինչ դու փափագելով փափագում ես ինձ, ու այսօր օգնի ինձ, որ ես էլ փափագելով փափագեմ քեզ, թող իմ սրտում արթնանա այդ մտերմության կարիքը, որ ես քո հետ շփվեմ, հաղորդակցվեմ, որ այդ օգնությունը իմ մեջ այնպես կենթանանա, որ ես այդ առիթը էլ երբեք բաց չթողեմ, դու ամեն օր ծածուկ տեղը սպասում ես Հայր, երբ ես Սուրբ Հոգու հետ հաղորդակցվեմ, որ դու հայտնապես վարձատույս լինես, ես սիրտս նվիրում եմ քեզ, ու խնդրում եմ օգնես, որ իմ ծածուկ տեղերում ես օտար բաներով չզբաղվեմ, այլ առիթը օգտագործեմ, քո հետ շփվեմ, քո հետ խոսեմ, քո քաղցրությունով լցվեմ, քո մտքի գեղեցկությունը տեսնեմ, քո սրտի գեղեցկությունը տեսնեմ, քո հոգու գեղեցկությունով տարված լինեմ, քո թանկ ներկայության իրականության մեջ մնամ, որտեղից օգնություն լինեմ ուրիշների համար, որ քո հոգու ձայնին լսեմ և ոչ թե իմ մարմնի ձայնի գերին դառնամ, օժնում եմ քեզ ու շնորհակալություն եմ հայտնում, որ քո Սուրբ Հոգին իմ մեջ է, և քո հավանությունը տարածվում է, և քո բարությունը տարածվում է, քո օգնությունը տարածվում է իմ մեջ, որ քո սերը փրված է իմ սրտում, քո Սուրբ Հոգու միջոցով, սիրում եմ քեզ, օրհնում եմ քեզ, Հիսուսի զորավոր անունով, հալելույա, ամեն, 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 եկեք մի հատ ծափարենք Սուրբ Հոգուն, Տեր հիասքանչ ներկայ է, նայեք, ես ձեզ բոլորիդ քաջալրում եմ, այս շաբաթ շատ ժամանակ տրամադրեք իր հետ շփվելու, իրականում շատ ժամանակ տրամադրեք իր հետ շփվելու, նա արժանի է, որ դու շատ ժամանակ տրամադրես իր հետ շփվելու, եթե մենք անկեղծ լինենք ու ազնիվ լինենք, մենք ժամանակ ունենք, բայց մեր համար ունենք, բայց ոչ իր համար, դրա համար ես քաջալրում եմ, մինչև մյուս կիրակի մենք հանդիպենք իրար հետ, Աստծո հաջողությամբ, խնդրում եմ, բաց չթողեք առիթը, իրա հետ խոսեք, իրան կարևորեք, իրան արժեքավորեք, ուղիղ ենձ է, ոնց որ ինքը ձեզ արժեքավորում է, բաց չթողեք ոչ մի հնարավորություն, ոչ մի անմիտ, աննշան զրույցների մեջ չլնեք, ձեր սիրտը թող օտար բաներով չզբաղվի, ավելի շատ եղեք դրա մեջ,
Սուրբ Հոգին յուրահատուկ բաներ ունի ձեր հետ ու ձեր միջոցով իրականացնելու։ Եկեք մենք այդ հոսքը բաց թողենք։ Եկեք թույլ տանք, որ այդ հոսքը բաց թողնվի մեր յուրաքանչյուրիս միջոցով։ Ամեն։ Եթե դու կարաս իրական մի հիմարություն լսես, էդի անջատի մի ավելի լավ բան լսի։ Ուղղակի արեք այդ բանը։ Ես հավատացած եմ, որ Սուրբ Հոգին յուրահատուկ բաներ է իրականացնելու։ Մենք մյուս կիրակի պետքա ավելի կարևորենք իր իրականությունը։ Հավատացած եղեք, որ Սուրբ Հոգին հենց այնպես չի։ Ես արդեն ես մի ամսից ավել է իր մասին եմ խոսում, իմ ներսում, իր մասին եմ կարդում, իր մասին եմ լսում, իր մասին եմ ուսումնասիրում։ Ու հասկանում եմ, որ եթե մենք առիթը բաց թողեցինք, ուրեմն ինչ-որ բան այնպես չի գնա։ Բայց գիտեմ, որ մենք առիթը բաց թողողներ չենք, որտեղ մենք սիրողներ ենք։ Աստծո սիրողներ առիթները բաց չեն թողում։ Ամեն։ Հալելույա։ Եղեք օրհնված, մենք հրաշալի ուղերձ լսեցինք։ Գիտեք, իրականում մեղքը հանդիսանում է ամեն խնդիրների պատճառը, որ տեղի է ունենում այս դժբախտ աշխարհում։ Իսկ Հիսուսը խաչի վրա վճարել է ամեն մեղքերի համար, որ մենք ազատ լինենք նրան հավատալով։ Դուք կարող եք այսօր ազատ լինել նրան կանչելով ձեր կյանքի մեջ։ Իրականում շատ դատարկություն և կորուստի զգացողություն կա այս աշխարհում, և մարդիկ ամեն կերպ աշխատում են լցնել այդ դատարկությունը, ու միայն ժամանակ դատարկ են մնում։ Միգուցե դու այն մարդն ես, որ անգամ տեսնում ես ավելին, որ չկա նպատակ, որի համար կարելի է ապրել և գործել։ Թանկագինս, ժամանակն է, որ կյանքդ նվիրես Հիսուսին, ու թույլ տաս, որ նա կերտի քո ներկան և քո ապագան։ Միգուցե հարցնես, ինչ է ինձանից պահանջվում։ Քեզ պետք է ապաշխարել, խոստովանելով քո մեղավորությունը, և թույլ տալ Հիսուսին ներելու և մաքրելու, բժշկելու և վերականգնելու քո կյանքը։ Խնդրե, որ այս աղոտքը ինձ հետ միասին անեք։ Հայր երկնային, ես խոստովանում եմ, որ ես մեղավոր մարդ եմ, և շատ չարություններ եմ արել քո առաջին։ Քո որդու թանկ արյունով սրբի ինձ։ Հիսուս, հրավիրում եմ քեզ իմ կյանքի մեջ։ Խնդրեմ, որ դու դառնաս իմ կյանքի Տերը և իմ կյանքի Փրկիչը, այսուհետ մինչև հավիտյան։ Շնորհակալություն, երկնային Հայր, որ դու ընդունում ես ինձ քո մեծ ընտանիքի մեջ, դարձնելով ինձ որդի։ Ամեն։ Տերը օրհնի քեզ։ Ուզում եմ հիշատակել, որ Աստծո խոսքը ասում է, ով որ կանչի Տիրոջ անունը կփրկվի։ Եվ մեկ ուրիշ տեղ ասում ա, երբ որ մի կորած մարդ գտնվում ա, երբ որ մի մեղավոր մարդ դարձյա գալիս, ապա մեծ ուրախություն ա կատարում երկնքում։ Հայրը ուրախանում ա քեզ համար, երկինք ուրախանում ա քեզ համար, հրեշտակները պար են բռնում հոր առաջին, ուրախանում են քեզ համար, մենք ենք ուրախանում քեզ համար։ Ուստի ես կոչ եմ անում, որ դու անպայման գտնես տեղական եկեղեցի ու դառնաս Աստծո մեծ ընտանիքի մաս։ Եղեք օրհնված, Տերը սիրում ես։ Շատ շնորհակալություն ձեր ամեն նվերների և ներդրումների համար, որ դուք անում եք ակտիվ մասնակցություն ունենալով ավետարանի տարածման գործին։ Ուզում եմ հիշեցնել Հիսուսի խոսքերից մեկ, որ նա ասաց, որ չկա ավելի մեծ սեր, քան որ մեկ իր կյանքը դնում է եղբայրների, բարեկամների, ընկերների համար և ընդհանրապես փրկության համար։ Ձեր ամեն ներդրումները երկու կարևոր գործ են իրականացնում։ Համար առաջին, զարգացնում են ձեր մոտ տալու կոչումը, ձևավորելով երկնային հոր բնավորությունը, և համար երկրորդ, նպաստում են, որ կյանքը փոխանցվի ավետարանի միջոցով ամենուրեք։ Ուստի Տերը թող օրհնի քեզ և լրացնի քո ամեն կարոտությունը, որ դու հաջողված լինես քո ամեն մի ներդրման մեջ և առաջանաս և ամեն բարի գործի համար ակտիվ մասնակից լինես։ Տերը օրհնի քեզ, սիրում ենք ձեզ։ Ձեր նվիրատվություններն ու ընծանները կարող եք փոխանցել հետևյալ հաշվեհամարին։ Աստված օրհնի ձեզ։